Լրագրող հաղորդավար Արուսիկ Տիգրանյանը միշտ ակտիվ է Instagram-ում, նա բավականին անկեղծ սթորիներ է անում, այդ թվում ներկայացնում իր և ամուսնու կյանքը, կենցաղը, ավելին, վեճերը։ Արուսիկի հերթական սթորիներից տեղեկանում ենք, որ նաև Հարութը վիճել են, պատճառը Արուսիկի մեքենա վարելն է։ Ըստ նրա ինքը դա բավականին լավ է անում, սակայն Հարութը համաձայն չէ։ Արուսիկը նշել է հետևյալը. Լուրջ գժված ավրես, հավելենք, որ Արուսիկն իրենց ընտանեկան դրամայի մասին խոսել է իրեն հատուկ հումորային ձևով։ Նշենք նաև, որ Արուսիկն ամուսնացել է նախորդ տարի, նրա ամուսինը Հարութ Աբրահամյանն է, ով գործարար է։ Սիրելի ֆոլովերներ, ահա եւ մենք եկանք Մեղրամիս։ Կյանքս, մերսի քո փողերով։ Իսկ այժմ անելու եմ room tour հատուկ ձեզ համար։ Ուրեմն սա մեր հյուրանոցի համարն է։ Խնդրեմ։ Այսօր, քանի որ մեր 4-ամյակն է, մենք մեր հին նկարներն ենք նայում, ես ու Հարութը հիշում ենք ինչ։ Այսինք ծնունդն է կյանք, որ գնացել ենք կարտին քշելու, հիշում ես։ Ըստ Թիվլիսում ենք։ Ես գրահի։ Ես ավտոբուսի մոտ ենք։ Ես շատ եմ սիրում։ Մոսկվայում ենք։ Ой, խոժան, թերթ։ Նույնքանից էս Արշակեն Սարսանյանն է, Ջոլիոտ։ Ես Ռուբոշենց։ Ինչ սիրուն եմ մտը, հլը հետ գնա։ Օ՜։ Գյումրիս է բարդ։ Ես սաղ ենգիր գիտեմ։ Ես բլոգն ես նամ այս նկար ես ծերվայա, թաքուն նկար է կցել էր։ Այն այդ նայմ եմ է կամերային, ջոգել եմ, որ նկարում եմ։ Ջոգերը ինստումը դու էլ իրանց ես տիզ նկարում։ Հեռախոսով չէ կենք, ինչ սեմ պետք։ Ինչ էր այսօր, քանի որ